Լյուսի, ինձ այդ սերը պետք չի։ Դու վերջին անգամ հիշում ես, երբ ես ինձ փաթաթվել, երբ ես անկողնում տակացրել, երբ ես մտ սիրում բառ ասել։ Դու ոնց որ կակտոս լինես։ Մամա ջան, մի ոպե, էլի կբացատրես ինձ ինչա կատարվում։ Ինչ ես ինձանից թաքցնում։ Մամա, Նարեկը քեզ ինչ-որ վատ բան է արել։ Մանե, ես քեզ բացատրելու ոչինչ չունեմ։ Դու իմ աղջիկն ես եւ իմ ասածը քեզ համար պետք է օրենք լինի։ Գիտեմ, որ հաճելի շոկի մեջ ես, շատ ես ուրախացել, չես կարողանում արտահայտվես, բայց ոչ մի բան ասելու կարիք չկա։ Ես ասել եմ, չէ՞, որ քեզ կօգնեմ, ուրեմն կօգնեմ։ Այնպես որ ես գնացի, շնորհակալության կարիք էլ չկա։ Լավ մնա, ցտեսություն, հանդիպենք։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։